Ողջույն։ Աշխարհացույց կրթական հարթակի նախագծային աշխատանքի շրջանակներում մեր թիմը ձեռնամուխ եղավ հերթական կարևոր հետազոտությանը։ Մեր նպատակն էր ուսումնասիրել Քասախ գետի և Ապարանի ջրամբարի էկոլոգիական վիճակը և արձանագրել առավել աղտոտված ու հասանելի գետերը։ Մեր հետազոտական ճանապարհորդությունը սկսեցինք Քասախ գետի և Ապարանի ջրամբարի միացման հատվածից։ Սա այն կետն է, որտեղ բնության գեղեցկության կողքին անգամ անզեն աչքով ցավալիորեն նկատելի է մարդածին աղբի հսկայական ծավալը։ Պլաստիկ շշերն ու կենցաղային թափոնները կուտակված են հենց ջրային սահմանագծում, սպառնալով տեղի էկոհամակարգին։ Այնուհետև մեր աշխատանքները շարունակեցինք տեղի հիդրոէլեկտրակայանների տարածքում։ Այստեղ նույնպես իրականացրեցինք դիտարկումներ, պարզելու, թե որքանով է արդյունաբերական ու մարդկային գործոնն ազդում ջրային ռեսուրսների մաքրության և հոսքի վրա։ Հետազոտությունն ամփոփեցինք Ապարանի ջրամբարի հարակից տարածքում։ Ցավոք, այստեղ ևս աղբի չափաբաժինը բավականին մտահոգիչ էր։ Այս մեր աշխատանքով ցանկանում ենք բարձրաձայնել էկոլոգիական խնդրի մասին, քանի որ մաքուր ջուրն ու առողջ շրջակա միջավայրը սկսվում են մեզանից յուրաքանչյուրի պատասխանատվությունից։